2015 թվականի դեկտեմբերի 12-ին կայացավ Լուսավոր Հայաստան կուսակցության հիմնադիր համագումարը։ Համաձայն Լուսավոր Հայաստան կուսակցության ծրագրի նոր ստեղծվող քաղաքական ուժի նպատակն է Հայաստանի Հանրապետությունում կառուցել հասարակության դինամիկ զարգացմանը նպաստող առաջադեմ հարդիական քաղաքական համակարգ, նպաստել քաղաքացիների շահերն արտահայտող հանրային քաղաքականության արդյունավետ ուղղությունների մշակմանը, ժողովրդավարական ներկայացուցչական ինստիտուտների ձևավորմանը և դրանց զարգացման նախադրյալների ապահովմանը։ Կուսակցությունը ազատ առաջադիմական լուծումների և բարեփոխումների միջոցով զարգացմանը միտված քաղաքական ուժ է։ Կուսակցության նախագահ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավոր Էդմոն Մարուկյանն այդ օրն ազդարարեց դեպի Լուսավոր Հայաստան գնացող իրենց երկար քայլերթի մեկնարկը։ Որտեգրելով աշխատելու մասնակցային ու բաց գործելակերպը, խորհուրդը կարևորում է տարածքային ստորաբաժանումների, մարզային և համայնքային կառույցների ձևավորումը, որը կարող է բազմապատկման սկզբունքով մեծացնել կուսակցության դերն ու արդյունավետ գործունեությունը։ Լուսավոր Հայաստան կուսակցության տարածքային ստորաբաժանումների ձևավորումը մեկնարկեց Լոռու մարզից։ 2016 թվականի հունվարի 9-ին Վանաձորում գումարվեց Լոռու մարզային խորհրդի ձևավորման հիմնադիր ժողովը, որին մասնակցում էին 40 պատվիրակ՝ Վանաձոր, Սպիտակ, Ալավերդի քաղաքներից և Մեծայրում, Արջուտ, Գուգարք, Ճոճկան համայնքներից։ Մեր համագումարի պատվիրակների թվից արդեն երկու անգամ, կարելի ասել երեք անգամ անցել է մեր կուսակցության անդամների թիվը, այսինքն մենք արդեն 600 անցել ենք։ Եվ այս առումով պետք է նաև նշեմ, որ օրենքով մենք ունենք հստակ պահանջ, որ գրանցման պահին, այսինքն այն պահին, որ փաստաթղթերը պետք է ներկայացնել արտադրության նախարարություն, կուսակցությունը պետք է ունենա 200 անդամ և 3 մարզային ստորաբաժանումներ, ինչպես նաև ստորաբաժանում Երևան քաղաքում։ Համաչափ տարածքային զարգացումը մեր սկզբունքային այն առաջնահերթություններից է, որի համար Լուսավոր Հայաստանը ամեն բան անելու է, հետևողական է լինելու, որ ընդդիմություն եղած ժամանակ պետական միջոցները, ռեսուրսները բաշխվեն արդարացիորեն հանրապետության բոլոր մարզերի և համայնքների միջև։ Սա առաջինը, և երկրորդը, երբ որ իշխանության լծակներ կստանա կուսակցությունը, նաև այն ժամանակ իրացնել այդ ծրագրերը և փորձել հասնել նրան, որ Երևան քաղաքը կամ Երևանի համայնքները, հիմա թաղային համայնքներ են կոչվում, հա, դրանք այնքան կտրված չլինեն Հայաստանի Հանրապետության երկրորդ, երրորդ, չորրորդ, հինգերորդ, վեցերորդ և մյուս փոքր ու մեծ համայնքներից, որքան որ այսօր են կտրված։ Նիստին ընթերցվեցին խորհրդի թեկնածուների և խորհրդի նախագահի Էդմոն Մարուկյանի առաջադրած թեկնածուի անունները, որից հետո բաց քվեարկությամբ հիմնադիր ժողովը ընտրեց Լոռու մարզային խորհրդի 13 և վերահսկիչ հանձնաժողովի 1 անդամներին։ Լոռու մարզային խորհրդի նախագահ ընտրվեց Լուսավոր Հայաստան կուսակցության խորհրդի անդամ Հայկաս Սիմիկյանը։ Իրական խնդիրն է, որ մենք բոլորս մարդկանց հետ աշխատենք։ Պարզապես դուս գանք փողոցներ, դուս գանք մարդկանց հետ, յուղեր գնանք նույն Վանաձորում, ամենտեղ, պարզապես սկսենք մարդկանց հետ շփվել, սկսենք հարցումներ անել, սկսենք ուսումնասիրել մարդկանց, սկսենք հասկանալ ինչ ա իրանց պետք, ինչ ա պետք, որ իրանք մեզ հետ լինեն, ինչ ա պետք, որ իրանք մեզ թիկուն կանգնեն, որպեսզի մենք կարողանանք աշխատել, հաղթել և սկսել են կառավարման պրոցեսներին մասնակցել։ Լուսավոր Հայաստան կուսակցության Լոռու մարզային խորհրդի կազմը ձևավորվել է հետևյալ անդամներից. Աշխեն Թանդիլյան, Ալավերդի, Արթուր Սուքյասյան, Վանաձոր, Արմեն Ամիրբեկյան, Վանաձոր, Արմեն Եղիազարյան, Վանաձոր, Արսեն Պետրոսյան, Մեծայրում, Գայանե Սահակյան, Վանաձոր, Դավիթ Մանուկյան, Ալավերդի, Կարինե Ղուկասյան, Գուգարք, Կորյուն Շեկոյան, Վանաձոր, Հրանտ Այվազյան, Վանաձոր, Քրիստ Մարուկյան, Վանաձոր, Արկադի Անդրեասյան, Ճոճկան, նախագահ Հայկաս Սիմիկյան։ Վերահսկիչ հանձնաժողովի կազմում ընդգրկվել է Մեխակ Պետրոսյանը։ Խորհրդի ձևավորումն առաջին կարևոր քայլն է, այն կարող է ընդլայնվել, անհրաժեշտության դեպքում համալրվել նոր անդամներով։ Լուսավոր Հայաստան կուսակցությունը շարունակելու է տարածքային ստորաբաժանումների ձևավորումը Հայաստանի Հանրապետության բոլոր մարզերում, այդ ուղղությամբ աշխատանքներն ընթացքի մեջ են։ Երկրի քաղաքական կյանքում ակտիվ ու արդյունավետ դերակատարություն ունենալու համար նրանք կարևորում են հենց այս ստորաբաժանումների հիմնումն ու ժողովրդի հետ աշխատելու միջոցով դրանց հզորացումը։ Հիանալի խորհուրդ ունենք, հիանալի թիմ ունենք Լոռու մարզում, շատ ուժեղ, ամեն մեկը իսկապես իր հերթին, իր տեղում զբաղվել է գործով, որը մենք կապացուցենք հետագայում Լուսավոր Հայաստանի միջոցով, թե ինչպիսի թիմ և ինչպիսի լավ և ամուր կուսակցություն պետք է մենք ձևավորենք։ Եվ ճիշտ ասած, ամեն առաջին մարզային խորհուրդներ, քանի որ կարևորում ենք, խիստ ենք կարևորում տարածաշրջանի Հայաստանի ընդհանրապես համաչափ զարգացումը, ներառյալ մարզերը, բոլոր մարզերը, մենք դրա համար իսկապես ուժեղ թիմեր ենք գտնելու,
բոլոր մարզերում հավաքվել ենք արդեն հաջորդությունիկում, Արարատում եւ տարբեր մարզերում խորհուրդներ ենք ձևավորելու։ Ուզում եմ մեծ ուրախությամբ նորից շեշտել, որ սկսել ենք Լոռու մարզից, որովհետեւ այն մեզ բացի այն, որ մեզ հարազատ մարզ է, փոփոխությունները Լոռուց են գալիս հյուսիսից եւ մեծ հաճույքով ուզում եմ շնորհավորել մեր կուսակցության բոլոր անդամներին եւ վանաձորցիներին, որովհետեւ բազմաթիվ անդամներ ունենք հենց Վանաձորից եւ ամբողջ Լոռու մարզը, որ լուսավոր Հայաստանը արդեն ներկա է Լոռու մարզում։ Բոլորի համար գաղտնիք չէ, հատկապես լոռացիների, որ մենք արդեն ունենք հաջողված փորձ մեր անդամներից մեկի ընտրությունը հենց TV30 ընտրատարածքից Վանաձորից, մեր Էդմոն Մարուկյանը մեր խորհրդի նախագահ, որի փորձը իսկապես մենք պետք է բազմապատկենք, որովհետև այն հաջողված փորձ է եւ մենք համոզված ենք, որ դա հնարավոր է մեծացնել ամբողջ Հայաստանի տարածքով եւ նույն կերպ, նույն մեթոդաբանությամբ մարդկանց հետ աշխատելով, դա մեկ, երկրորդ ունենալով իսկապես նվիրյալների թիմ, որոնք որ միավորված են գաղափարի շուրջ, ոչ թե անձի, ոչ թե ինչ-որ շահերի, այլ գաղափարի, իսկ մեր գաղափարը լուսավոր Հայաստան դարձնելն է, այն պետությունը, որտեղ մենք ապրում ենք։ Հրայր Հակոբյան, Կամո Ծատուրյան, Լոռու հեռուստաընկերություն։